Ժողովրդավարության տեղական մակարդակում կայացման նախապայմաններից մեկը համայնքի ինքնակառավարման հասարակության ներգրավվածությունն է, որին եւ ձգտում է Լոռու մարզի Տաշտիշ քաղաքի համայնքապետարանը։ Եվրոպական միության եւ Եվրոպայի խորհրդի համատեղ ծրագրի շրջանակներում տրամադրված դրամաշնորի միջոցներով համայնքում իրականացվում է համայնքապետարան հասարակություն կապի ամրապնդումի նպաստ տեղական ինքնակառավարման, թափանցիկ գործելագերպի եւ հաշվետվողականության բարելավման կամ «Եկեք միասին կառավարենք մեր համայնքը» խորագիրը գրող ծրագիրը։ Ժողովրդավարությունը ձևավորվում է այնտեղ, որտեղ քաղաքացիներն անմիջական մասնակցություն են ունենում համայնքի կառավարմանը։ Ձևավորվում է այնտեղ, որտեղ բնակիչները իրենք են կազմակերպում իրենց համայնքային կյանքը։ Ուստի խիստ կարևոր է, որ համայնքների կառավարման մակարդակում քաղաքացիների ներկայությունը մասնակցային ժողովրդավարության բնույթ կրի։ Որդեգրելով համայնքապետարան բնակիչ սերտ համագործակցության աշխատավոճը, հաշվի առնելով համայնքի բնակիչների կարծիքը, մեր համայնքը կստանա նոր շունչ ու ոգի։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանի խոսքով համայնքապետարանը որդեգրել է բաց և թափանցիկ գործելակերպ, որը նպաստելու է մասնակցային կառավարման իրականացմանը և հասարակությանը համայնքի կառավարման գործին ներգրավելուն, ցույց տալով, որ այս գործընթացը բխում է երկուսի շահերից։ Մինչև այս ծրագիրն մենք որոշակի աշխատանքներ նորից տարել ենք մասնակցային կառավարման համար, որպեսզի ապահովի մասնակցային կառավարումը, նաև իրազեկությունը լինի համայնքում ավելի թափանցիկ աշխատանքի համար, բայց ծրագրային մոտեցում որպես այդպիսին դեռ չունեինք, որտեղ որոշակի նաև ֆինանսի հետ կապված խնդիրը կա։ Եվ այս ծրագիրը, երբ որ եղավ Եվրոխորհրդի կողմից, մենք մասնակցեցինք և հիմք ընդունեցինք այդ մեր առջև ծառացած խնդիրը, որպեսզի բնակչությանը հնարավորինս տեղեկացնենք և ներգրավենք համայնքի կառավարման գործընթացներին։ Երկու խնդիր կար, որի արդյունքում այս մասնակցային կառավարումը լավ չէ ստացվում կամ քիչ էր մասնակցությունը բնակիչների։ Նախ իրազեկության բացակայություններ, բնակիչները տեղյակ չէին, հա, ինչպես կարելի է մասնակցել, ինչպիսի երբեմն ավականու նիստերը լինում, կամ երբեմն որոշումները կայացվում, կամ ինչպիսի որոշումներ են կայացվում, ինչ գործընթացները, իհարկե մենք փորձում ենք որոշակի ձևով տեղեկացնել ցանցերի միջոցով, տեղեկատվություն, դպրոցների եւ այլն, բայց այս պարագայում ամբողջական չէ ստացվում։ Եվ երկրորդ խնդիրը բնակիչների, ուրեմն, իրենց իրավունքների իմացության բացակայության խնդիրներ, որը եւս բավականին լուրջ խնդիր էր, այսինքն մարդիկ գուցե եւ ունեին ցանկություն, բայց չգիտեին ինչպես պետք է մասնակցեն, չգիտեին ինչ իրավունքներ իրենք ունեն, ինչքանով կարող են իրենք մասնակցել համայնքի կառավարման կյանքին։ Նպատակ ունենալով համայնքի բնակիչներին ծանոթացնել տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությանն ու գործառույթներին, համայնքի կառավարման հետ կապված իրենց իրավունքներին ու պարտականություններին, ինչպես նաև դրանց կիրառմանը ամենօրյա կյանքում, քաղաքապետարանը կատարում է հանրության տարբեր շերտերի ծավալուն իրազեկում տեղեկատվական գրքույկների կազմման և տարածման, երիտասարդների, դպրոցականների, թիրախային տարբեր խմբերի ներկայացուցիչների հետ հանդիպում քննարկումների, սեմինար պարապմունքների, ինչպես նաև զանգվածային լրատվության օղակների միջոցով։ Որքան քաղաքացին հետաքրքրված է համայնքային կյանքով ու իրազեկ է այն կարգավորող նորմերին ու օրենքներին, այնքան ավելի դյուրին, նպատակաուղված և քաղաքակիրթ կերպով կարող է իր և համախոհների խոսքը, առաջարկը, խնդիրն ու դժգոհությունը հասցնել պատկան մարմիններին և ստանալ դրանց լուծումը։ Քաղաքացու գաղափարը կարող է որոշիչ և օգտակար լինել համայնքի համար, վստահ է համայնքի ղեկավարը։ Այսպիսի փորձ արդեն ունեն։ Քաղաքացիները դիմում են հարցերով, առաջարկում այս կամ այն խնդրի քննարկում և ոչ միայն ստանում են իրենց հուզող հարցերի պատասխանները, այլ ավելի շահագրգռվում ու հետամուտ են լինում համայնքային այլ հարցերի առաջխաղացմանը ևս։ Ցանկացած քաղաքացի ինքը իրավունք ունի իր կարծիքը ներկայացնել և ինքը կարող է իր առաջարկած գաղափարը, որը իրականում ավելի կարող է լավ լինի, քան թե մենք ենք քննարկում, շատ հանգիստ կարող է որոշման ձևով արդեն արտահայտվել կամ որոշման մեջ իր առանձնացած գաղափարը ընդունվել կամ ավականու նիստի քննարկման հենց բուն առանցքը դառնա իր առաջարկը, քննարկվի և դառնա որոշում։ Մարդիկ, երբ որ իրենք իրենց առաջարկը քննարկում ավականու նիստերին կամ ընդհանրապես համայնքում քննարկում իրենց առաջարկները և կայացնում որոշում, իրենք որոշակի պարտավորություն են նաև վերցնում։ Այդ դեպքում, երբ որ մարդը որոշակի պարտավորություն է ստանում, այդ ժամանակ ինքը ավելի
ակտիվ է դառնում, ավելի ներգրաված է դառնում եւ անպայման ինքը իր կողմից առաջարկած կամ բարձրացած հարցը, որը դարել է ավագանու որոշման քննարկման առարկա, հետևողական է ուզում լինել, որպեսզի տեսնի ինչ եղավ, ինչպես եղավ, հանգուցալուծում ունեցավ այդ հարցը, թե չունեցավ, ինչպես լուծվեց։ Կյանքի ենք կոչում մի ծրագիր, որը տանում է համայնքապետարան հասարակություն կապի ամրապնդում և արդյունքում մասնակցային կառավարում։ Որպես ծրագրի համակարգող ասեմ, որ սա շատ ստեղծագործական ծրագիր է։ Ցանկացած ծրագիր իր մեջ ներառում է իհարկե տարբեր փաստաթղթեր, գործիքներ, սակայն մեր ծրագիրը իր իրականացման ընթացքում պահանջում է բավականին ստեղծագործ աշխատանք։ Օրինակ, գրքույկի պաստառի հրատարակում, գովազդի ֆիլմի նկարահանում, կապի տեխնիկական միջոցների ձեռքբերում համայնքապետարանում ուղիղ կապ ապահովելու համար բազմաթիվ միջոցառումների իրականացում։ Կարծում եմ, եկեք միասին կառավարենք մեր համայնքը, ծրագիրը հաջողություն կունենա։ Արդեն բավականին արդյունքներ գրանցել ենք, արդեն հրատարակել ենք մեր գրքույկը, պաստառը, գովազնը, եթեր հեռարձակվում մարզային հեռուստատեսությամբ, ֆիլմի նկարահանումների ենք պատրաստվում։ Եկեք միասին կառավարենք մեր համայնքը, ծրագիրը համայնքային ժողովում ներկայացվելուց հետո նախատեսում էր համայնքի ակտիվ անդամների խմբի ձևավորում։ Խմբում ներգրավել են հասարակական նախաձեռնողական խմբերի ներկայացուցիչներ, ովքեր վերապատրաստվել են համայնքային որոշումների կայացման ու կառավարման գործընթացին կողմերի մասնակցության ձևերի վերաբերյալ։ Ինտերակտիվ մեթոդներով, գործնական վարժություններով, կարիքների գնահատման թեստավորման եւ այլ գործիքներով երրորդ դասընթացներ են կազմակերպվել նաեւ համայնքապետարանի աշխատակիցների համար։ Դասընթացի ժամանակ նախատեսված են թեմաներ, որտեղ մասնակիցները ծանոթանում են մասնակցության սկզբունքներին, մասնակցության մակարդակներին, մասնակցության գործիքներին, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված թափանցիկության, հրապարակայնության և մասնակցության մեխանիզմներին։ Բացի այդ, ծրագրով նախատեսված է մասնակցային եղանակով համայնքային կարիքների բացահայտման, գնահատման գործիքների ներկայացում, մասնակցային եղանակով համայնքային ծրագրերի կազմում և մասնակցային եղանակով ծրագրերի իրականացման մշտադիտարկում ու վերահսկում։ Շատ հաճախ ոչ մասնակցային եղանակով համայնքային կարիքները բացահայտում և գնահատում, ծրագրի շրջանակներում նախատեսվում է, որ համայնքի բնակիչների մասնակցությամբ պետք է որոշվի, թե համայնքի առաջնահերթ կարիքները որոնք են և համայնքի բյուջեի հնարավորությունները արդյոք կներեն այդ կարիքը բավարարելու համար։ Եվ եթե հանկարծ պարզվի, որ առաջնահերթ կարիք կա, բայց համայնքի բյուջեն բավարար չի այդ կարիքը բավարարելու համար, այդ դեպքում արդեն պետք է լրացիչ ֆինանսական միջոցներ փնտրվի, նաև տարբեր դոնորների ընդգրկման։ Այդ իսկ նպատակով նաև ծրագրում ընդգրկված է ծրագրերի կազմելու հմտությունը սովորելը, որպեսզի համակապիտանի աշխատակիցները կարողանան ծրագրերը կազմել և ներկայացնել դրամաշնորհ տրամադրող կազմակերպությունների։ Ակնկալվում է, որ այս անձիկ իրենց ստացած գիտելիքներն ու հմտությունները կկիսեն իրենց կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, ինչպես նաև արդյունավետ կերպով կհամագործակցեն տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Շատ է կարևորում, որ հետագայում մենք իմանանք, ինչ անենք, ինչով օգնենք համայնքին, և ես որպես զբաղվածության կենտրոնի տնօրեն շատ անընդհատ կապ ունեմ հասարակության հետ, մարդկանց հետ, աշխատանքի տեղավորման հարցերում, և իմ այս աշխատանքը կկապեմ դրա հետ, մարդկանց իրազեկելով իրենց իրավունքները, ինչպես, ինչ հարցերով կարան դիմեն համայնք, ինչով համայնքը կարա իրենց օգտակար լինի։ Մենք կաշխատենք օգնել, անել ամեն ինչ ի բարոյություն համայնքի, և ինչքան ուժեղ լինի համայնքը, այնքան լավ կապը, այնքան հետաքրքիր առօրյա աշխատանք ունենա հասարակությունը։ Ուղղակի մարդկանց է պետք մի շահագրգիր, մի հետաքրքիր բան, որ իրանք էլ հետաքրքրվեն, ինչով կարան իրանք էլ օգնեն համայնքին, ոչ միայն օգտվեն, այլ օգնեն ամեն ձևի, թեկուզ համայնքը հենց
համայնքը մաքուր պահելու գործը։ Ես ծրագրին մասնակցում եմ երկու տարբեր հիմունքներով, եւ թե որպես ակտիվ խմբի ներկայացուցիչ, եւ որպես Տաշիրի անտարտընտեսության տնօրեն, հիմնարկի ղեկավար, ինչի համար եմ մասնակցում, որովհետեւ ցանոթ եմ ծրագրի նպատակներին, գիտեմ միջազգային փորձը այս ծրագրի ինչ արդյունքներ է տվել։ Հետաքրքրեց ծրագիրը նրանով, որ տեսա, որ կարող եմ իմ ակտիվ ներգրավվածություն ունենամ ծրագրին արդյունք ապահովելու համար։ Ծրագիրը ինքը գիտեմ, որ իր մեջ ներառում է այդ մասնակցային կառավարումը հիմնականում եւ ազգաբնակչության ներգրավվածությունը մասնակցային կառավարմանը։ Ես էլ որպես համայնքի բնակիչ ցանկացա իմ ակտիվ ներգրավվածությունն ունենամ ծրագրին։ Հանդիպումներ, բաց դասեր ու հանրային քննարկումներ ծրագրի ընթացքում անց են կացվել ավագ դպրոցականների շրջանում։ Չափահասության ու համայնքի լիիրավ անդամ դառնալու ճանապարհին նրանց ստացած գիտելիքները կնպաստեն պատանիների ու աղջիկների մոտ քաղաքացիական մտածողության ձևավորմանը։ Շատ մեծ կարևորություն ունի մեր երիտասարդների սկյանքում մասնակցել նման հանդիպումների համայնքի ղեկավարության հետ, քանի որ մենք ավելի ին կարծիքով ճիշտ որոշումներ կներկայացնենք ժամանակին համապատասխանող ներկայիս տարին։ Պարզ է, շատ առաջարկներ ունեմ, որը կներկայացեմ ավականու նիստերին։ Այսօրվա հանդիպումը ինձ տվեց իմանալ իմ իրավունքները քաղաքային կառավարման մեջ։ Հանդիպումից գոհ եմ, քանզի կարողացանք շփվել, մեր խնդիրները ներկայացնել համայնքի ղեկավարին։ Իմ կարծիքով, եթե մենք այս համայնքի բնակիչներն ենք, մեր մասնակցությունը շատ կարևոր է, որովհետև յուրաքանչյուր մարդ պետք է պատասխանատվություն վերցնի իր վրա, որ իր տարածքը ավելի զարգացնի, ավելի շենացնի եւ ինչ որ մի կարևոր իրադարձություն կատարի այս շրջանի համար։ Դաշիրի համայնքապետարանի եւ ծրագրի աշխատակազմի կողմից այցելություններ, սեմինար, քննարկումներ եւ ուսուցում է կազմակերպվել նաեւ Դաշիրի փոքրիկ իշխան կենտրոնի սաների համար։ Մանուկազակից կրթվելու ու քաղաքացիական իրավունքի նորմերին ծանոթ լինելու դեպքում տարիներ անց մենք կունենանք զարգացած ու բան իմաց հասարակություն, համոզված են ծրագրի մասնակիցները։ Համայնքապետարան եւ հասարակություն կապը շատ կարեւոր է, որ կա, գործում է, եւ այժմ Դաշիրի համայնքապետարանը քայլեր է ձեռնարկում տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը ավելի թափանցիկ դարձնելու, ավելի հասանելի դարձնելու, հասարակությանը ընդգրկելու մասնակցային կառավարման գործընթացի մեջ։ Նմանատիպ նպատակով վերջերս փոքրիկ իշխան կենտրոնում Դաշիրի համայնքապետ Էդգար Արշակյանը վարեց բաց դաս, որին մասնակցեցին կենտրոնի թե երեխաները, թե անձնակազմի անդամները։ Դասի նպատակն էր թեման տեղական ինքնակառավարման մարմիների եւ մասնակցային կառավարումներ, նպատակն էր բարձրացնել իրազեկվածությանը հասարակության մեջ մասնակցային կառավարման մեխանիզմների մասին, հանրությանը ընդգրկել տեղական ինքնակառավարման մարմիների աշխատանքի մեջ։ Եկեք միասին կառավարենք մեր համայնքը Տաշիրի քաղաքապետարանի կոչին, արձագանքել եւ ակտիվ գործընթացների մեջ են ներգրավել համայնքի բազմաթիվ բնակիչներ։ Ծրագրի պատուգների մասին դրվաղ է խոսել, սակայն ակտիվությունն ակնհայտ է եւ այն շարունակական է լինելու, քանի որ ամենաբարձն արդեն հաղթահարելի է։ Բացի այդ, Տաշիրի քաղաքապետարանը քայլեր է ձեռնարկում նաեւ ծրագրի ավարտից հետո համայնքի բնակիչների հետ կապն ավելի սերտ պահելու ուղղությամբ։ Ծրագրի ավարտից հետո նախ մենք պետք է կարողանանք մասնակցությունը էլ ավելի ավելացնենք, հնարավորինս մաքսիմալ զով տեղեկացնենք հանրությանը, եւ մենք ունենալու ենք օնլայն ռեժիմով բոլոր քննարկումները, ուրեմն ներկիվում հասանելի վայրում էկրանի միջոցով ուղիղ եթերով ապահովելու ենք, որպեսզի ցանկացած մեր քննարկումներ, եթե նույնիսկ մարդուն հարմար չի դալիճ բարձրանալ, ցանկացած պահի ինքը կարողանա ուղիղ եթերով նայել։
Եվ հաջորդը, որ մենք ուզում ենք անպայման այդ ծրագրի մեջ ու ներառվելու է, եւ դա ծրագրի ավարտից հետո ինքը չի ավարտվելու, հա, դա այն է, որ ցանկացած քաղաքացի ներկայացրած հարց տեղ է գտնելու այդ համապատասխան ուրեմն էկրանին, եւ ցույց է տալու, որ 15 օրյա ժամկետում ենթադրենք պետք է պատասխան ստանա, անպայման 15-րդ օրը կարող է գան կամ 10-րդ օրը, երբ որ պատասխանը լինում է, նա նույնպես կարող է այդ էկրանի վրա տեսնել, եւ կարող է տեսնել ոչ թե մենակ իրա բարձրացած ցանկացած քաղաքացիների հուզող հարցեր, ինչ հարցեր են բարձրացվել քաղաքապետարանում եւ ինչ պատասխաններ են տվել։ Ժողովրդի իշխանություն, ժողովրդի միջոցով, ժողովրդի համար։ Լավագույնս իրականացվում է հենց տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Որքան ավելի մասնակցային է տեղական կառավարումը, այնքան ավելի ճիշտ է իրագործվում ինքնակառավարման սկզբունքը, ինչը նպաստում է վստահության մշակույթի զարգացմանը։ Կատվությունը, ծրագրի մասին իրազեկումը կարելի է ասել ավարտել ենք, հիմա պետք է մենք հասնենք արդյունքի, այսինքն ապահովենք մասնակցային կառավարում, որ բնակիչները գան իրենք մասնակցեն համայնքի կյանքի։ Ամենադժվար կետը մեր ծրագրում քաղաքացիներին ներգրավելն է, դա է խնդիրը, և դա պետք է մենք կարողանանք հաղթահարել, հույս ունենք։